Բարև ձեզ։ Շարունակում ենք մեր անդրադարձը էքստրեմալների օկտոպուս թիմին։ Ինչպես գիտեք, նախորդ հաղորդումից նրանք Հայաստանում են ու Արմենիան Extreme Club-ի հետ միասին ծանոթանալու են մեր երկրի քարանձավային տուրիզմի համար ամենահետաքրքիր վայրերին։ Extreme-ի համար շատ հաճելի է, որ Octopus թիմն առաջինը այցելելու է վայր, որի հայտնաբերման մեջ մեր հաղորդաշարը ներդրում ունի։ Խոսքը վեց բերիների վիհի մասին է։ Ինչպես գիտեք, այն գտնվում է Ենոքովան գյուղից վեր տարածվող լեռներում ու անվանվել է առաջին արշավախմբի անդամների երեխաների պատվին։ Բավական մանրամասն ծանոթ եք մեր թողարկումներից, տեսել եք բոլոր խորացումները, տեղյակ եք, թե որ կողմում է այն ավարտվում և որ կողմից կարող է շարունակվել, այնպես որ այս անգամ մենք չենք մանրամասնի։ Ճանապարհը տանում է դեպի Կաղնուտ գյուղը։ Եղանակը մեղմ ասած անբարենպաստ է, բայց դա մեր էքստրեմալներին խանգարել չի կարող։ Նպատակակետը մեզ անծանոթ վիհ է, ընդ որում ըստ տեղացիների տարածքում ևս մի քանի վիթ կա, որոնց մենք պատրաստվում ենք առաջիկայում անդրադառնալ։ Նախնական պատրաստությունները անվտանգության նպատակով են ու ինչպես տեսնում եք, թիմը տեխնիկապես պատրաստ է ցանկացած անակնկալի։ Հետազոտությունը կատարում է Ժոզեֆ Թավետը, նա իր հետ տեսախցիկ է տանում, բայց այն այնպես է թրջվել, որ որևէ բան տարբերել հնարավոր չէ, այնպես որ անհամբեր սպասում ենք նրա դուրս գալուն, որպեսզի իմանանք, թե ինչ նոր վիհ է հայտնաբերվում հենց այս պահին։
հրաբետը վերադարձավ ու ահա թե ինչ պարզվեց։ Վիհը մոտ 28 մետր խորանում է գետնիկակ, այն 3 ճյուղավորում ունի ու դատելով ջրի հոսքից մեծ խորացում, այլապես լճացում կգոյանար։ Ըստ տեղացիների այս վիհից մոտ 1 կիլոմետր այն կողմ գետնին մի նեղ անցք կա, որից ջրի խշշոց է լսվում։ Հնարավոր է, որ դա այս վիհի շարունակությունն է, քանի որ առաջին այս վիհն իջավ օկտոպուս թիմի ներկայացուցիչը, վիհը նրանց պատվին անվանվեց 8 ոտնուկի վիհ, բայց սրանով թիմի արկածները չեն ավարտվում։ Հաջորդ նպատակակետը քչերին հայտնի կարմիր քարանձավն է։ Ճանապարհն անցնում է Մոզրով գյուղից ոչ հեռու գտնվող քարանձավի մոտով, որն այս անգամ մեր էքստրեմալները չեն այցելի։ Ահա և կարմիր քարանձավը։ Կարմիր է կոչվում, որովհետև կազմված է կարմիր կրաքարից։ Այստեղ տարբեր ժամանակներում հովազի գանգեր ու արջերի բնակության հետքեր են հայտնաբերվել։ Արջի բնակության նմանատիպ հետք է հանդիպում նաև այս անգամ, ընդ որում բավական թարմ։ Կարանձավով օկտոպուս թիմի անցման ձևը թիմի պրոֆեսիոնալիզմի մասին է խոսում։ Ընդհանրապես այսպիսի պատրաստված, կազմակերպված և ուժեղ թիմեր շատ դժվար է գտնել։ Կարմիր քարանձավը մեզ դիմավորում է ընդերքի գեղեցկությամբ ու անկրկնելիությամբ։ Սրանք կոչվում են քարանձավային կորալներ, իհարկե իրանք մեզ հայտնի օվկիանոսային կորալների նման կենդանի արարածներ չեն, ուղղակի գոյացություններ են ջրի ազդեցության հետևանքով, ուղղակի նրանք այդպես են կոչվում, որովհետև առաջին մարդիկ, ովքեր տեսել են ու անուն են դրել, իրենց շատ նմանասել են հենց ջրի մեջ ապրող այդ կենդանի կորալները։ Կարմիր քարանձավում նման ոսկորներ շատ կան, հավանաբար
Սրանք կամ այստեղ եկած սատկած բեզորյան այծերի ոսկորներն են, կամ էլ որս են հանդիսացել, օրինակ կենթաների համար, այստեղ տեղեր ունենք, որտեղ արջերը գիշերում են, զմեռում են, որս են հանդիսացել արջերի համար։ Ժամանակին ավելի շատ ոսկորներ կան, դրանք հիմա անհետացել են։ Ահա եւ վերջ։ Կարմիր քարանձավը հանգեցրեց այն եզրակացության, որ այսպիսի հնդկատակյա ուղիներ այս տարածքում կարող են հարյուրներով լինել, ու Հայաստանը քարանձավային տուրիզմի զարգացման համար ուղղակի գտածու է։ Վերադառնալու ժամանակն է, բայց ճանապարհին պատահեց մի իրադարձություն, որի մասին չխոսել չենք կարող։ Սա անծանոթ և անհայտ վիր է, մարդու համար այն շատ նեղ է, ու որոշվեց այնտեղ իջեցնել անօպերատոր տեսախցիկը, մոտ 80 մետր ներքև իջնելուց հետո տեսախցիկը լրվեց ու վեր բարձրացնել և նկարահանվածը տեսնել այդպես էլ չհաջողվեց, այնպես որ այս տարածքը կարելի է անվանել ասենք GoPro-ի վի, ու այսքանով ավարտել օկտոպուս թիմի հայաստանյան արկածները։ Հանդիպենք հաջորդ ուղղատորը Street Workout-ի Հայաստանի առաջնության շրջանակներում։ Հաջողություն ձեզ։